Բարի մօխջում սիրելի հայերենագիտներ։ Շարունակում եք հոգևոր զրույց մեր հավorthաշարը։ Ես կամենում եմ կանխավ ճորավորել ձեզ գալիք սուրբ Ծննդյան տոների առithով։ Ամանորը մեզ սկսվում է ամենաուրախ եւ ամենակարևորագույն տոներով՝ Սուրբ Ծննդյան տոներով։ Սուրբ Ծննդյան, որովհետեւ տիրոչ ծնունն է ասում որ դու ծնունն է մարդ կանց մեջ ամսի 5-ին Ժավերգությունից հետո երեքօյան մենք պիտի մատուցենք ճրակալույծի Սուրբ ծննդյան պատարակը հավart որի խորանի մոմը պիտի բերվի դեպի շողուտ դեպի մեր հավատացյալ հոտը Եվ այդ մոմից ամեն մեկը իր մոմը կվառի, որպես ավիտիս ծննդյան, որպես ορտության որ նշան, եւ այդ մոմերը կտանեն իրենց օջախները, ավիտիսը բերելով իրենց տուն, որ Քրիստոս ծնավ եւ հիտեցավ, եւ պիտի պատասխան տանան ορտնյալը ծնուդեն Քրիստոսի։ Ամսի 6-ին, առավոտյան Մի դի պատարակ սուրբ մատուցենք մեր ժողթին, սուրբ բուն ծննդյան պատարակը։ Եվ ասեմ ձեզ։ Միայն հայ արաքելական եկեղեցին է, որ ավանդաբար դարեր շարունակ այդ տոնը այդ օրը ամփոփող էปահել, անշեղորեն, որովհետև ամսիվեցը Քրիստոսի ծննդյան օրն է, տոն է, է սուրբ ծննդյան։ Բայց մենք avetaranից գիտենք, որ իր ծննդյան 30-ամյակի օրը ինքը գնաց հորդանան գետ, Եհոնես մկրչի ձեռամբ մկրտվեց։ Հենց այդ նույն օրն էլ մենք տոնում ենք Սուրբ մկրտուչյունը։ Բայց այդ օրն է մկրտության օրը հունարվեցին, որ Սուրբ Երհութիւն ամողջովին Երևած ժողթին։ Հայր աստված մկրտության ժամանակ երկմքից Զայն տվեց, որ բոլորը լսեցին։ Սա է worth-ը իմ սիրելի, որին ես հաճեցա։ Եմ մկրտության բայն, սուր փոքի Աստված ահավնի կերպերով գրպովի չավ բազմեց Հիսուս Քրիստոսի գլխի վրա։ Եվ ինքը worth-ին Աստված երևաց մարդկանց մարդկային կերպարանքով Հիսուսի դեմքով։ Եվ դա կոչում է Աստված հայտնության տուն։ Եվ այժմ 3 տոները ամփոփված են հոււարվեցին։ Սուրբ պատարակի ժամանակ պատարագիչը ջերորդնեկի առարգություն է կատարում։ Օրտնում է ջուրը սուրբ խաչով, եկեղեցու եկեղեցուն պատկանող խաչով։ Մերոնն է լցնում։ Մերոնը, որ լցնում եք դա նշանակում է սուրբ ողքին իջավ հորդանան գետ։ Խաչը ընկղում ենք այդ կացայի մեջը միջը։ Հիսուսն է խորթանշում, որը մտավ Օրդանան գետ։ Որից հետո այդ որ խաչը տալիս ենք այդ օրվա եկեղեցու խաչքավորին, որը պիտի այդ խաչը երկեգով տանե տուն ուղիղ 40 օր պահի Մոնվարի խնգարքի եւ աղոթ կան, որտեղ իր տունը այցելում 40 օրվա ընթացքում ինքը Հիսուս Քրիստոս եւ երորդությունն է վերում։ 40 օր անց հաթուկ առողությամ քահանան կա պիտի գնա Պատավոր ձեռով խաչը պիտի վերցնի եւ պիտի beri վերադարձնի btnUn ጢրոճը եկեղեցուն։ Եվ այդ օրը այդ մերոնա ջուրով տված ջուրը որտեղ մկրտվել էր Հիսուս Քրիստոս, մեք պիտի բաժանենք մեր ժողովրդին։ Որոնք այդ ցուրտ մերոնա ջուրը պիտի տանեն տուն։ Պիտի տան հիվանդներին, որ կումկում խմեն, բժշկվեն։ Եթե ցավոտ տեղեր ունեն, այդ ջուրը պիտի թաթախեն եւ խաչի նշան անեն ցավոտ տեղերին։ Եվ ቱ նը པ་ելով այդ մեռոնա ջուրը ինքը զորություն է տալիս։ Բժշկում է մարդկաց, օրտություն է բերում, եւ պահպանում է օջախըդ չարից, դևերից, կախարդությունից, նավսից, չարաճից, անեցից։ Եվ այդ օրը եւս մեկ անգամ պատարագի ավարտին ավետիսը տերվում հավատացյալ ժողթին։ Ձեզ եւ մեզ մեծ ավիտիս Քրիստոս այսօր ծնավ եւ հայտնեցավ երեք անգամ եւ ժուրթը երիցս պատասխանում է օրտնյալը ծնունդն Քրիստոսի։ Հաջորդ օրը ինչպես ընթոված ամեն տաղավար տոնից, հետո հաջորդ օրը կատարվում է սլուբ պատարակ, եւ պատարակից հետո կատարվում է հոգեհանգստյան արարողություն, որտեղ մենք հիշատակում ենք մեր բոլոր հանգուցյալներին մեր բոլոր նախնիներին դրա համար ճորտ աստամեառելոցի պատարակ եւ այդ օրն է որ սուրբ ծնուծից հետո այդ պատարակից հետո ժողովուրդը պարտադիր այցելում է հագստարան գերեզմանոց ուր հավատացաները գնում են իրենց ազատների շրիմների մոտ որտեղ փոխանցում են վերում են սուրբ այդ ավիտիսը այդ կարևոր ավետիսը որ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ եւ որ տալիս են հանգուցալի հոգուն այդ ավետիսը նրան երկնքում ուրախանում են մեծ etonակատարում են եւ դաoverline անդրադառնում իրենց հոգիների վրա եւ այդ մերելոցի պատարակը կարևոր հինգ տաւալ տոներից հետո են կանամ սուրբ հառությունից հետո վարթavarից ասենք պայծառակերպությունից հետո աստվածամոր վերապողումից հետո և սեպտեմբերին սուրբ խաչվերածից հետո։ Եվ այդ օրն է որ մենք այցելում ենք մեր և, հարազատների շիրիմները գերեզմաններում։ Քանաններ են գերում, որոնք օրտնում են իրենց դամբարանը, կամ հոգեհանգստի ժամանակ պատվիրում ենք մեր հարազատների անունները, տալիս են քանային որոշող ողորմության դիմաց եւ նրանք հնչեցնում են նրանց անունները։ Որպիսի այդ եկեց ու խանդրանքը հաստի երկինք եւ նրանց հոգիների մեղկերի մի մասը պակասի դա շատ կարեւոր բան է եւ մենք պիտի իմանանք որ տարին երկու անգամ առաջին երկու աղվար տոնից հետո սուրբ ծնունդից հետո կանադերին հրաւիրում են որ իրենց տուն օրտնվի իրեն գալիս են հոգեորականները օրտնում են եւ սուրբ ծննդյան շարականի միջոցով ավետիս են ելում այս օջախին կասուտ ընենցան օրտնության կարգ եւ սուտ հառութիան նաեւ զատիկից հետո դա նվազագույնը տարին երկու անգամ մարտի դից օջախը պիտի սրփագրեն մաքրեն որպեսզի ավելի պաշտպանված լինեն եւ օրտությունը իշխի այդ օջախներում սա պիտի մենք իմանանք եւ պիտի դրանից բոլորս օգտվենք այդ զինանոցից որըoverline որ կարևոր է ինձ համար որ ավելի պաշտպանված լինենք ավելի մաքրված ավելի առողջ թե հոգով եւ թե մարմնով այпискиով սիրելի իմ հարազատներ սիրելի իմ հայերենացներ ես կանխավ նախորոք ուզում եմ ձեզ շնորհավորել այս ամանորվա մեջ առաջին եւ ամենագլխավոր տոնի արիթով քրիստոսը նավի վայտнецьավ որի ծնուդը Հարաշքինման մի բան էր, որ մեզ է հասել Սուրբ Ավետարանից։ Ինչպես մսուրի մեջ գառնուկների առանքում ծուրտ եղանակին լույս աշխար եկավ Մանուկ Հիսուսը, Աստված, աստավորտին, որը մեզ ստեղծեց, որի համար մարդկային պալատներում, տներում տեղ չգտնվեց։ Այսպեսին է մեր դաժան պատմությունը եւ իրականությունը թագավորների թագավորին մարդկությունը տեղ չտվեց։ Եբուն արևելքից երեք իմաստուններ, թագավորներ եկան, երկրպագեցին, թանգարժակ նվերներ ཐողեցին գնացին։ Եվ այդտեղ էին երեք հովիվներ, որոնք իրենց հոտն էին հսկում, իրենց գառնուկներին եւ տեսան հրեշտակների, տեսան հրեշտակների երկերը, որոնք իրենց ավիտիսը վերեցին որ աշխարի թակավոր փրկիչն է ծնվում եւ խաղություն է բերում այս աշխարին իրենք էլ եկան մասուրի մոտ եւ երկրպագեցին այսպիսի հրաշ ծնուտ տեղի ունեցավ մեր փրկության համար այլևս եթե այդ ծուրտ ծնուտը տեղի ունենար մեկ դատապարտվածը լինեինք եւ պիտի սпар կօգտանվեինք ինչպես դա եղավ եթե հիշում եք ջրեղի ժամանակ ցայղավ հիմքը մեր բրկության մեր վերադարձին դեպի հավիտենական կյանքը այնպես որ years this ես արտեք ճնորավորում եմ եւ այս ամենա լավագույն նոր տարվա սկզբին ավետիս են բերում քրիստոս ծնավ եւ հայտնեցավ օրտնյալը հայտնությունը եւ ծնունդն քրիստոսի ամեն